Ողջույն, ձեզ հետ Աննան է եւ Խոհանոս Կետեմի եթերում այսօր պատրաստելու եմ աննկարագրելի համեղ, ճաշատեսակ, համեղ, բուրումնավետ, մի խոսքով շատ համեղ բան ենք պատրաստում։ Անդրադառնում եմ եւս մեկ անգամ վրացական խոհանոցին եւ պատրաստելու եմ չակապոլի կամ չակապուլի, երկու տարբերակներն է, ճիշտ են։ Այսօր պատրաստելու եմ գարան մսով, սովորաբար պատրաստում են ոչխարի, գարան կամ տավարի մսով, ես այսօր պատրաստելու եմ գարան մսով։ Ճաշատեսակը շատ հեշտ է պատրաստել, գրեթե երբվում է 1.5-ից 2 ժամ, բայց աշխատատար չէ, որովհետև գրեթե գործողություն չունենք անելու, պետք է ընդամենը այս ամենը, ինչ որ կա իմ սեղանի վրա, կտրատենք, շարենք կացայի մեջ և եփենք։ Դե ինչ, հիմա ներկայացնեմ բաղադրիչները, բայց մինչ բաղադրիչներին անցնելը, բոլորին կոչ եմ անում, եթե առաջին անգամ եք մեզ գտել YouTube-ում, ընդհանրապես ինտերնետում, անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին, որովհետև մեր ալիքում կան շատ հետաքրքիր բաղադրատոմսեր, և որպեսզի մեր բոլոր բաղադրատոմսերը ձեզ հասանելի լինեն, մի մոռացեք, սեղմեք զանգակը, ինչպես նաև լայքեք մեր տեսանյութերը, թողեք ձեր կոմենտները և կարող եք հետևել մեզ նաև մեր Facebook-յան էջում և Instagram-ում։ Իսկ հիմա ներկայացնում եմ բաղադրիչները, օգտագործում եմ գարան միս 1.5 կիլոգրամ, սպիտակ դառը, 4 գինի է մեզ հարկավոր, մոտ 350 միլիլիտր, համեմունքներից միայն օգտագործում եմ աղ։ Հիմա անդրադառնանք կանաչիներին, անդրադառնանք այս շքեղ ափսեին։ Օգտագործում եմ սամիթ, սամիթը մեզ պետք է կապի փնջի 1/4, 1 կապ թարխուն, 1 կապ կանաչ սող, 1 կապ համեմ, օգտագործում ենք սխտոր, անպայման գարնանային սխտոր է մեզ հարկավոր, 1 գլուխ սխտոր եմ վերցրել, 1 հատ կծու պղպեղ և մոտ 350 գրամ սալոր ենք օգտագործում, թթու կանաչ սալոր։ Դե ինչ, գնացինք առաջ և առաջին հերթին պետք է կտրատեմ կանաչիները, վերցնում եմ խորը թաս, աղ դեռ դնեմ այս կողմ և սկսում եմ կտրատել, հերթով կտրատում եմ, շատ չեմ մանրացնում, միջին չափի կտորներով կտրատում եմ և լցնելու եմ թասի մեջ։ Ահա, կանաչ սոխը արդեն թասի մեջ է և բոլոր կանաչիները կտրատեմ, կավելացնեմ և կշարունակեմ։ Եվ պատկերացնում եք, ինչ համեղ է լինելու։ Դուք պատկերացնում եք, եթե մի ճաշատեսակի մեջ կա այսքան կանաչի, գարնանային բուրումնավետ կանաչիներ, պատկերացնում եք, ինչ համեղ է լինելու։ Դե սխտորի մասին չեմ խոսում, թե ես չեմ պատկերացնում իմ խոհանոցը, իմ առօրյան առանց սխտորի։ Թարխունի այս կոպիտ մասերը հեռացնեմ, մնացածը նույնպես կտրատում եմ, լցնում եմ թասի մեջ, նույն ձև սամիթը, վերջ կանաչիները արդեն թասի մեջ են, հիմա պետք է ավելացնենք սխտորը։ Ես ինքը սիրում եմ, երբ որ այսպես սխտորը դանակով ճզմում եք, այսպես սխտորի բույրը բացվում է, ես շատ չենք մանրացնում, ճխլում ենք, ավելի ճիշտ խոսքը տրորում ենք, կտրատում ենք և ավելացնում ենք թասի մեջ։ Վերջ, սխտորն էլ կտրատեցինք, հիմա ձեռքերով այս ամենը խառնում ենք իրար։ Վերջ, սա պատրաստ է, դնեմ կանաչիները մի կողմ և մշակեմ գարան միսը, այստեղ մենք, երբ որ գնել ենք միսը, միսը արդեն
բաժանած է, բայց խոշոր կտորների է բաժանած։ Տեսեք, այս ոսկորները, որոնք կոչվում են մաչա, հա, սովորաբար մաչա են անվանում, սա դնում եմ մի կողմ, ձեռք չեմ տալիս, իսկ մնացած մսի կտորները բաժանում եմ միջին չափի կտորների, եթե հնարավոր է, ոսկորները հեռացնում եմ, եթե չէ, ասեմ, որ ինձ բացարձակ չեն խանգարում ոսկորները, ահա, այսպես, ունիք միջը կարող ենք մանրացնել, բաժանում ենք միջին չափի կտորների և լցնում եմ թասի մեջ։ Միսը կտրատեցի, հիմա պետք է այս բաղադրիչները շարեմ կացայի մեջ, վերցնում եմ ծանր կացա, բավականին ծանր կացա եմ ես պետք, որ հաստ հատակ ունենա, և առաջինը կացայի մեջ կդնեմ այս մեծ կտորները, ին դնում եմ կտորները, մեկ վարկյան առաջինը լցնում եմ կանաչիները, այսպես, մի քանի հատ սալոր, ավելացնում եմ մսի կտորներ, ավելիջ շարում եմ այսպես, երկու շերտով եմ շարելու, և անպայման ամեն շերտը համեմում եմ աղով, որպիսի հավասարաչափ համեմված լինի, նորից կանաչիներ, նորից սալոր, եթե ձմրանն եք պատրաստում այս ճաշատեսակը, սովորաբար ձմրանն է, գարնանային ճաշատեսակ է, բայց ձմրաններն են պատրաստում, այդ դեպքում սալորը փոխարինում ենք տղեմալիով, ես պատրաստել եմ շատ համեղ է եղել, և ձմրանը ես պատրաստում եմ տավարի մսով, ահա, վերջին շերտն է մսի, շարում եմ, համեմում եմ աղով, մնացած կանաչիները, մնացած սալորը, դնում եմ, վերջում դնում եմ կծուտիցակը, հենց այսպես ամբողջական, և ավելացնում եմ սպիտակ գինին, հիմա պետք է եփենք, կացան փակելու ենք կափարիչով և գազոջախի վրա եփելու ենք, տեսեք, թվում է, թե հեղուկը շատ քիչ է, գրեթե միայն հատակին է գինին, բայց եփվելու ընթացքում կանաչիները և սալորը իրենց հյութը կտան մեզ, և այդ հրաշալի հյութի մեջ և գինու մեջ եփվելու է գառան միսը, կացան փակում եմ կափարիչով և գազոջախի վրա պետք է եփեմ, սկզբում միջին կրակի վրա եմ դնում, հասցնում եմ եռան աստիճանի և հենց որ սկսում է եռալ, իջեցնում եմ կրակը և եփում եմ 1.5-ից 2 ժամ, այդքանը, ասում է, չէ՞, որ աշխատատար չի, բայց շատ համեղ է, կհանդիպենք մի քանի վարկյանից, երբ որ մեր ճաշատեսակը պատրաստ կլինի, և այսպես սիրելիներս չակապոլին պատրաստ է, և սուղակի խոսքեր չեմ գտնում, նկարագրեմ այն բույրը, որ հիմա մեր խոհանոցում է, իսկ տեսքը դուք ինքներդ համոզվեք, թե ինչ գեղեցիկ և ախորժաբեր է ստացվել, ահա, տեսեք, նախ առաջինը միսը ոնց է եփվել, ահա, տեսեք, և հիմա պետք է տեղափոխեմ, ոհ, մատուցվող ափսեի մեջ և մատուցեմ, տեսեք, որքան հեղուկ և արգանակ կա այստեղ, հրաշալի է ուղղակի, և եթե չեք պատրաստել, քանի որ սա բավականին հայտնի ճաշատեսակ է,
Եթե չեք պատրաստել, անպայման պատրաստեք, քանի դեռ գարուն է, քանի դեռ կան կանաչիները եւ կանաչիները դեռ իրենց թարմությունը այդքան չեն կորցրել, ահա, սալորներն էլ ավելացնեմ։ Եվ քանի որ պատրաստում ենք չակապոլի, ես գտա որ ճիշտը մատուցելն է այս ճաշատեսակը ուրի հետ, բուրի հացի հետ։ Եվ չենք մոռանում մեր պղպեղի մասին։ Տեսեք, տեսեք ինչ գեղեցիկ է, նույնիսկ ափսեի մեջ է գեղեցիկ նայվում։ Ես ինքս սիրում եմ հյութը հենց այսպես փորձեմ։ Տեղին համընկած կանաչիների բույրով հագեցած գարան նուրբ բույրով, սա էր այսօրվա մեր բաղադրատոմսը, ճիշտն ասած ես իմ աշխատանքից շատ գոհ եմ, վստահ եմ, որ անպայման կպատրաստեք, կվայելեք, եւ երբ որ պատրաստեք, անպայման կոմենտներում գրեք ձեր կարծիքը այս ճաշատեսակի մասին։ Ավարտում եմ այսօր իմ աշխատանքը, հիշեցնում եմ, որ ձեզ հետ էր Աննան, հիշեցնում եմ, որ կարող եք բաժանորդագրվել խոհանոց.am մեր YouTube-յան ալիքին, մի մոռացեք սեղմեք զանգակը, որպեսզի մեր բոլոր տեսանյութերը ձեզ հասանելի լինեն, լայքեք մեր հոլովակները եւ թողեք ձեր մեկնաբանությունները։ Կհանդիպենք հաջորդ անգամ և նորից անպայման համեղ բան կպատրաստենք, մնացեք մեզ հետ։